Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամիկրոսի Պոսկրիպտում հաղորդաշարը և այսօր իմ զրուցակիցն է հրապարակախոս Կարինե Հակոբյանը, շնորհակալություն։ Այսօր վերջին զանգի օրն է և ես առաջարկում եմ խոսել նրանց մասին, ովքեր նոր են կյանք մտնում, այսպես ասած, և իսկապես իրենք մտնում են հիմա կյանք, թե մենք այդ երեխաներին մինչև 30 տարեկան պիտի պահենք, ի տարբերություն Եվրոպայի և Ամերիկայի, երբ նրանք 15 տարեկանից են կյանք մտնում։ Իհարկե, շատ բան չի փոխվել այս տարիների ընթացքում, ես հիշում եմ մեր վերջին զանգը, պարզապես այն ժամանակ մի քիչ ավելի համեստ էր, հիմա այդ արտաքին ծիսակատարությանը ավելի մեծ տեղ են տալիս, քան տարիներ առաջ, շատ տարիներ առաջ։ Ես հիշում եմ իմ փոքր աղջկա, երբ ինքը 10-րդ դասարան էր, ես գնացի վերջին ժողովին, որը դեկտեմբեր ամսին էր, եվ այդպես տրամադրված, որ պիտի խոսենք կրթությունից, որտեղ վերջին տարին էր, առարկաներից… 10-րդ դաս, ոչ թե 12-րդ… Չէ, այն ժամանակ դեռ 10-ը էր։ Եվ ի զարմանս ինձ ամբողջ այդ ժողովի ընթացքում հավաքվել էին մոտ 20 երեխայի ծնողներ և ուսուցիչները, մի խոսք չեղավ կրթության մասին, խոսք չեղավ ավարտական քննությունների մասին և բոլորը խոսում էին, թե ինչպես են նշելու վերջին զանգը։ Այսինքն ինչ-որ մի… ես հենց այնտեղ արտահայտվեցի իհարկե, որտև մեկը ծնողներից արդեն խոսում էր փողի մասին, թե ինչքան պետք է հավաքեմ, բավական մեծ գումար, և այդ ժամանակ ես նկատեցի, որ կա փոքրամասնության այսպես դիկտատուրա, և մյուսները անհարմար են զգում ասել, որ ասենք իրենք պատրաստ չեն այդ գումարը տալու, այնպես չի, որ բոլոր ծնողներն են այդպես մտածում, բայց այդ մի քիչ նոր հարուստների խավը, որոնք փոքրամասնություն են, շատ փոքրամասնություն են, այսօր կարողանում են թելադրել իրենց ճաշակը և իրենց ցանկությունը։ Ես երևի միակն էի, որ դեմ խոսեցի, բայց ես տեսա, որ այնտեղ կան շատեր, ով համար ավելի դժվար է վճարել այդ գումարը, բայց անհարմար են զգում մարդիկ։ Այնպես որ մեր հասարակության մեջ շատ խեղված և աղավաղված արժեքներ են ամրանում, որը շատ ցավալի է։ Եվ նույն այս վերջին զանգը նույնպես, որտեղ վերջին հաշվով ինչ են դա։ Լավ է, հա, բայց քեֆ է, չէ, այսպես, իսկ իրական խնդիրների մասին չեն խոսում, ոչ դպրոցում, ոչ դպրոցից դուրս, ոչ ծնողներն են կարծես մտահոգված, նույնը դա դիպլոմն է, բոլորը ուզում են ավարտել դպրոց, ստանալ դիպլոմ, բոլորը ուզում են բարձրագույն կրթություն ստանալ, բայց իրականում նրանք ոչ թե ուզում են կրթություն ստանալ, այսպես լայն և խորը իմաստով, այլ ստանալ բարձրագույն կրթության դիպլոմ, որովհետև դա է այսօրվա աշխատաշուկայի պահանջը, եթե դու չես ուսում ֆիզիկական աշխատանք կատարել, դա գրված է, պետք է ունենաս բարձրագույն այսինչ կրթությունը, բայց ոչ գիտելիքը, և քանի դեռ չկա այդ գիտելիքի պահանջարկը և արդար մրցակցությունը, այդ երկուսը միասին, ամեն ինչ այսպես ձևական բնույթ է կրելու։ Հարցը ժամանակին կամ ժամանակից շուտ կյանքի մեջ մտնելն է, հա, և ավելի ինքնուրույն դրսևորել, ես վերջերս կարդացի, որ միլիոնատեր ֆուտբոլիստ Դեվիդ Բեքհեմի որդին աշխատում է որպես մատուցող սրճարանում և ինքն է հոգում իր ուսման վարձը։ Ինչ իրար հետ կապված է, որովհետև երբ ծնողներն են հենց դպրոցից արդեն հոգում, որոշում երեխայի մասնագիտությունը, հետո որոշում ինչպես պիտի, այսինքն երբ երեխան չունի գիտելիքներ, նա չի կարող ինքնուրույն լինել, այսինքն երբ ձևական բնույթ հետ ամեն ինչ, ինչպես պիտի ինքնուրույն լինի, ես չեմ պատկերացնում, երբ չկա այդ արդար աշխատանքի շուկան, երբ չկա այդ մրցակցությունը, երբ չկա նաև պետական քաղաքականություն երիտասարդ ընտանիքներին ինքնուրույնությունը ապահողով, ես նկատի ունեմ, ասենք երբ երիտասարդ ընտանիքներ են կազմում, ամուսնանում են պետական բնակարանաշինություն լինի, ինչպես Եվրոպայի շատ երկրներում կա։ Մեր տարիքի մարդիկ սովորաբար փնթփնթում ենք, հա,
հաջորդ սերնդի վրա, բա մեր ժամանակ այսպես էր եւ այլն եւ այլն։ Մենք հիմքեր ունենք այդպիսի դժգոհությունների, թե նրանք ըստ էության մեր արտացոլումն են։ Իմ տպավորությամբ, ունենք իմ սերունդը եւ իմ փոքր աղջիկա սերունդը, 22-23 տարեկան է, շատ քիչ հակասություն կա։ Եվ եթե կա հակասություն, մենք ավելի առաջադիմական ենք, քան իրենք։ Շատ տարօրինակ բան է տեղի ունեցել։ Ինչո՞վ։ Մեր մտածելակերպով, մեր ավելի արևմտյան մտածելակերպով, ավելի քիչ ազատ, իրենք ավելի սահմանափակ են։ Հա, տեսնում եք, ուրեմն փնփնթալու տեղ ունենք, հա։ Հա, բայց հակառակը, որտեղ միշտ եղել է առաջադիմության այդ կոնֆլիկտը, նոր սերունդը եղել ավելի առաջադեմ, ապակ սերունդը եղել ավելի պահպանողական եւ եղել է հայերի որդիների այդ։ Հա, լավ, ինչու են իրենք սահմանափակ։ Ինչն է պատճառը, որ ինձ սահմանափակ։ Հիմա հակառակն է տեղի ունեցել եւ կարծում եմ այս 20 տարիների մեր դարձյալ կրթական համակարգի հետ է կապվում եւ դասիրակության հետ է կապվում, որովհետև երբ կրթությունը չի տալիս այն լայնախո, ուրեմն աշխարհայացքը, որը կար, հա։ Այո, այո, շատ ավելի պարզունակ է դարձել, քան պետք է ասել խորհրդային դպրոցում էր, շատ ավելի ազատ էինք մենք։ Մանավանդ 60-ական, 70 թվականներից հետո 80-ական, դրանից այդ ժամանակ բավական էսպես մի տեսակ ազատ շունչ մտավ։ Եվ բավական ազատամիտ է։ Արդյոք Հայաստանում պիտի լինի պաշտոնական գաղափարախոսություն, ինչպես որ կար, հա, խորհրդային պաշտոնական։ Պետական, հա, խորհրդային շրջանում, ինչպես որ կար, ասում են կոմունիստական, թե եթե շուկայական հարաբերություններն են, ուրեմն գաղափարները նույնպես պետք է դուրս գան շուկա եւ իրար հետ մրցեն։ Շատ, այսպես արդյական խնդիր է դա։ Ես կարծում եմ գաղափարախոսություն ոչ թե որպես այսպես ուղեղները լվանալու մի միջոց, այլ յուրաքանչյուր ազգային պետություն, իսկ Հայաստանը ազգային պետություն է, պիտի դա ընդունենք, ցավոք սրտի մեր սահմանադրության մեջ դա ամրագրված չէ, պետք է ունենա իր գաղափարախոսությունը, որը դա ազգային գաղափարն է, արտահայտված սահմանադրության մեջ, օրենսդրության մեջ, քաղաքականությունների մեջ, կրթական, սոցիալական, մշակութային։ Այսինքն դա այսպես մի արտակարգ եւ արտառոց երևույթ չէ ինքը գաղափարախոսությունը, դա ծրագիր է, պետության ծրագիրն է, ինչպես է երկիրը ինքը ուզում կառուցել, ինչ հասարակություն է ուզում ունենալ, ինչպիսի սերունդ է ուզում ունենալ, բարոյական թե ոչ, ազնիվ թե անազնիվ, հայրենասեր, որ մենք ուզում ենք անբարոյական սերունդ ունենալ։ Հա, բայց երբ դու ոչինչ չես անում, չունես կրթական դասերակցական այդ ծրագիրը, ինքս թինքյան մարդը բնությունից նաև ոչ միայն սոցիալական էակ է, այլև կենթանի էակ է, այսինքն բազմաթիվ գայթակղություններ, վնասներ, եւ որպեսզի այդ սոցիալականը եւ այդ մյուսը հավասարակշռեն, աշխատանք է պետք, հենց այնպես չի լինում։ Կա պետություն, համակարգ եւ կա քաոս, որ դու բաց ես թողում, այսպես ինքնա հոսի, ինչպես որ կընթանա, եւ երբ դու բաց ես թողում, քաոսի ժամանակ ամեն ինչ հնարավոր է եւ ի հայտ են գալիս ոչ այն վնասները, որոնք որոնցով առողջ հասարակություն է ձևավորվում։ Այդ իսկ պատճառով պետական քաղաքականություն իհարկե պետք է, պետական քաղաքականության առանցքում նաև այն գաղափարն է, այն նպատակն է, որը յուրաքանչյուր պետություն, եւ պետք են պետական գործիչներ, որոնք ունեն այդ պետականաշինության գաղափար, այսինքն իրենք պետություն են ուզում կառուցել եւ ոչ թե իրենց ընտանեկան բիզնեսը զարգացնել, հասկանում եք։ Այսօր հանրապետական կուսակցության ներկայացուցիչները, նրանք ովքեր գրաճանաչ են եւ կարող են ինչ-որ նախադասություններ արտասանել, ասում են նրանք ազգային պահպանողական են։ Հա, դա է մեր գաղափարախոսությունը։ Ինչ է աշխում ազգային պահպանողականը։ Ազգային պահպանողականը դա նշանակում է մշակույթը կարևորել, կրթությունը կարևորել, լինել հայրենասեր, չդավաճանել ազգային շահերը։ Իսկ այսօր մենք ամեն քայլափոխը ենք դա տեսնում։ Այսինքն մեր մոտ պետք է լինի, ասենք, առաջ Լենինն էր, հիմա Նժդեհն է, այդպես պետք է լինի։
չէ, նշդեհի գաղափարախոսությունը որպես փիլիսոփայություն կարող ես կարդալ, կարող ես ընդունել, բայց ինչպես կարող է մի ամբողջ պետություն նշդեհի գաղափարախոսությունը դարձնել պետական, մենք նշդեհից առաջ ունեցել ենք Նարեկացի, մենք ունեցել ենք եւ ունենք այսօր Սասնա Ծռեր էպոսը, որտեղից գալիս է մեր գաղափարախոսությունը, մենք ունենք Ավետ Տերտերյանի երաժշտությունը, դրանից առաջ ունենք Կոմիտաս, այդ ամենը ձևավորում է մեր ազգային գաղափարը, մենք ունենք Հրիպսիմե Վանքը իր ծայրահեղ մաքուր այդ պարզությամբ, դա մեր գաղափարն է, որից մենք հիմա շեղվել, այլասերվել, այլանդակվել ենք։ Ո՞վ է շեղում։ Գուցե եվրոպացիներն են շեղում, հա՞, ասում են եվրոպացիներն են շեղում։ Եվրոպացիները իրենք են շեղվում, ոչ թե մեզ են շեղվում, բայց Եվրոպան ունի այնպիսի արժեքներ, որոնք դարերի ընթացքում ձևավորվել են, եւ իրենք հենց այնպես դա չեն տալիս որևէ մեկ այլ երկրի, որովհետեւ այն ինչ լավն է, դու ինքդ քո աշխատանքով, դարերի չարչարանքով ձեռք ես բերում, հենց այնպես չես կարող մեկից վերցնես, վատն է, որ հեշտ տալիս են ինչ կա։ Եվ եվրոպական արժեքները, մենք գիտենք նրանց հարգանքը բնության հանդեպ, նրանց հարգանքը մարդու հանդեպ, բայց Եվրոպան ունի մի մեծ խնդիր, որը գալիս է հումանիզմից, գիտեք, դա այն է, որ երբ մարդուն այսպես աստծուց բարձր դասեցին եւ այդ ճանապարհը 100 ամյակների ընթացքում եկավ հասավ այսօրվա փակուղուն, եւ Եվրոպան ինքը այսօր փակուղու մեջ է եւ իրենք դա գիտակցում են, կարծում եմ, որ ելքը կգտնեն։ Եկեղեցին ինչ դեր կարող է խաղալ այստեղ, որովհետեւ եկեղեցին էլ, այսինքն, եկեղեցականներն էլ նույնպես դրսևորում են ոչ այն վարքը, բարձրաստիճան եկեղեցականները, որոնք պետք է մեզ առաջ բղեն, այսպես ասած։ Այո, եւ կապվում է կրթության, դաստիարակության հետ, որովհետեւ եկեղեցին դա միայն հենց այդ ծիսակատարությունները չեն, որ եկեղեցում կատարվում են կնունք, հարսանիք, մատաղ, որը որ ես չեմ ընդունում վերջինը, իհարկե։ Եկեղեցին կրթություն է եւ դա քրիստոնեական դավանանքի կրթությունն է, որ պետք է երեխային, ընտանիքում, դպրոցում, հեռուստատեսության, դա ազնվության, մարդկայնության, սիրո կրոնն է, եւ Եվրոպան է դրանից հեռացել, եւ մենք, եւ նաեւ մեր հոգեվորականները պետք է իրենց օրինակով դա քարոզեն, եւ ոչ թե միայն ծիսակատարությունների ժամանակ կամ քարոզով, կան իսկապես հոգեվորականներ, որոնք ակնածանքի են արժանի, բայց կան նաեւ, որոնք պատիվ չեն բերում հայ եկեղեցու։ Դառնալով կրթությանը, այ մեր մոտ եկեղեցու պատմությունը հայ առաքելական եկեղեցու պատմությունն է դասավանվում, եւ ՅՈՒՆԻՍԵՖ-ը մի քանի անգամ զգուշացրել է, ասել է, որ քանի որ ձեր մոտ կան նաեւ ոչ քրիստոնյաներ, դուք չպիտի պարտադիր դպրոցում անցնեք եկեղեցու պատմությունը։ Ինչպես եք կողմնորոշում այս հարցը։ Սա նույն խնդիրն է, ինչ կա Եվրոպայում, Միացյալ Նահանգներում։ Դա այն հակասությունն է, որ ազգային պետությունը, դե արդեն հենց այն ժամանակից, երբ իրենք հիմնադրվեցին Եվրոպայում, հետո մենք արդեն շատ ուշ խորթային միջամտությունից հետո, այդ բախումը կա։ Պետք է հստակ ամրագրված լինի, ինչպես որ ամենասկզբից ազգային պետությունն է, դա ազգ պետություն է, յուրաքանչյուր պետությունը տվյալ ազգության հայրենիքն է, Հայաստանը դա հայության հայրենիքն է, յուրաքանչյուր այլ ազգային փոքրամասնություն մեր գլխի վրա տեղ ունի ինչպես հյուր, բայց սա հայության հայրենիքն է, եւ չի կարող հայ առաքելական եկեղեցին հավասար դիտվել մյուս կրոնների հետ, եւ հստակություն է պետք։ Հիմա կա պարտադրանք, բոլոր սահմանադրությունները եւ Եվրոպայի եւ մեր գրված են այդ ազատականության հրամայականով, դա ազատականության, նոր ազատականության մանավանդ հրամայականներն են եւ պահանջներն են, որոնք հակասության մեջ են, այո, նաեւ պահպանողականության եւ ազգային ինքնության պահպանման հետ։ Նաեւ իհարկե այսօր արդեն 21-րդ դարում դա գլոբալիզացիայի
շրջանակների մեջ է տեղավորվում, հակասություն կա ազգային պետության պահպանման, ազգային ինքնության և աշխարհի որպես մեկ ընդհանուր համայնքի առանց ազգությունների ձևավորման։ Այսինքն պետք է դասավանդվի։ Պետք է շարունակի դասավանդել։ Պետք է դասավանդվի, բայց ես մի կարծիք ունեմ, ես գտնում եմ, դա իհարկե մասնական կարծիքն է, որ պետք է լինի ոչ թե առանձին հայ եկեղեցու պատմություն, այլ դա պետք է լինի ամեն դեպքում հայ մշակույթի և հայ ժողովրդի պատմության մեջ։ Թող ավելի խորությամբ անգամ դասավանդեն, բայց այդ համատեքստում պետք է, չպետք է կտրել հայ եկեղեցու պատմությունը հայ ժողովրդի պատմությունից և հայ մշակույթի պատմությունից։ Եվ շատ ավելի խորությամբ այսօր կարիք կա, որպեսզի դասավանդվի հայ մշակույթի պատմությունը, որտեղ առանց ազգային ինքնաճանաչողության, իսկ դա միայն եկեղեցին չի, դա հենց մեր մշակույթն է, որով մենք տեղ ունենք հպարտանալու և դասիրակվելու ազգային արժանապատվությամբ քաղաքացիներ, դա ինչպես հարկն է մեր դպրոցում չի դասավանդվում և ընդհանրապես դպրոցի հետ կապված ոչ միայն այդ առարկաները, այլև մյուս առարկաները, այնպիսի դասագրքեր են, այնպիսի ծրագրեր են, այնպիսի լեզվով է գրված, որ հատուկ կարծես արված է, որ երեխան չուզի գնալ դպրոց։ Վերջին երկու-երեք տարի առաջ, ավելի ճիշտ, շատ ընդունված էր փնովել սերիալները, հեռուստասերիալները, եւ կարծես թե հիմա այդ աղմուկը անցել է։ Այսինքն սերիալներն են լավացել, թե պարզապես մարդկանց զահլան է գնացել դրա մասին խոսել։ Երկուսն էլ, կարող է մի քիչ, շատ քիչ լավացել, որովհետև փորձ են ձեռք բերում, բայց խնդիրը ոչ թե ժանրն է սերիալը, այլ բովանդակությունը, կարող է սերիալ չլինի, խաղարկային մեկ ժամ կամ երկու ժամ ֆիլմ լինի, կամ հարցազրույց լինի, բայց նույնքան վնասակար և վտանգավոր լինի երեխայի դաստիարակության համար, որքան սերիալը, այստեղ բովանդակության հարցն է, որը դարձյալ մտնում է այդ պետական, կրթական, դաստիարակչական ծրագրի մեջ, որը մենք չունենք։ Ինչ է նշանակում դաստիարակել քաղաքացի։ Նշանակում է դաստիարակել ազնիվ, մարդասեր, ազգասեր, ազնիվ ամենասկզբից։ Ես շատ ցավով վերջեր մի քանի օր առաջ ֆրանսիացի փաստաբանի հետ հարցազրույց էր և այնպիսի մի կոնտրաստ զգացի մեր իրավաբանների և իրենց իրավաբանների։ Վարդան Պետրոսյանի փաստաբանը։ Այո, Վարդան Պետրոսյանի փաստաբանը։ Ես կարծես առաջին անգամ, այսպես ակաժներից խորթ էր, իրավաբանը խոսում է արդարադատությունից։ Եվ իմ մեջ այդ տպավորությունն է, ես պարզապես առիթ է, որպեսզի անդրադառնայի դրան, որ մեզ մոտ իրավաբանական ֆակուլտետ ավարտում են, և դրանց չեն սովորեցնում այնտեղ ինչ է արդարադատությունը։ Այսինքն դա օրենքը չի, դա ուրիշ բան է։ Օրենքը արդարադատության մեջ է մտնում, բայց արդարադատությունը ավելի լայն, ավելի վեհ հասկացություն։ Եվ գիտեք, այստեղ հենց նաև չեն սովորեցնում այն իմաստով, որ կարող է իսկապես ինչ-որ սահմանումներ սովորում են, բայց ազնվությունից եկավ այս խոսակցությունը, որովհետև եթե դու չես դաստիարակվում որպես ազնիվ քաղաքացի, դու ինչպես կարող ես լինել իրավաբան, որը գիտի ինչ բան է արդարադատությունը։ Անաստաս Միկոյանը, Անաստաս Միկոյանը, որի արձանի մասին վեճ է գնում, և այդ առիթով YouTube-ում ուրեմն դրեցին նրա ելույթներից մեկը, որտեղ Ստալինյան շրջան, որտեղ նա ոմն պիոներ կոլյայի մասին է խոսում, այդ պիոներ կոլյան ուրեմն ընկոպիտ ասած գործ է տվել հոր վրա, հորը գնդակահարեցին, և Անաստաս Միկոյանը ասում է, ահա ինչպիսին պետք է լինի քաղաքացին, և ես ձեզ սիրելի քաղաքացին, խնդրում եմ այդպես վարվել, որպիսի օգնեք մեզ կոմունիստական կուսակցությանը պայքարել թշնամիների դեմ։ Սա էլ է քաղաքացիական, չէ, ինչ որ մոտեցում։ Այո, բայց դա անընդունելի է, դա այո, կար սովետական միության սկզբնական տարիներին մանավանդ, և դա պետք է ես նշեմ, ես նկատել եմ, կա Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Գիտեք ինչ, այդ հզոր պետությունները իրենց գաղափարախոսության մեջ, ծայրահեղության մեջ են ընկնում։ Այնտեղ էլ, օրինակ, այսպես փողոցով քալմից կարող դրվասին, որ եթե ձեր հարևանը ինչ-որ, այսինքն այդ մատնելու դառնում է կենցաղ, դառնում է ապրելակերպ, դառնում է նորմ, որը չի կարելի, այստեղ արդեն բարոյական խնդիր կա։ Եվ ընտրության առջև է մարդը կանգնում, որն է ավելի բարոյական, այսպես, իհարկե մեր մանավանդ, յուրակ, այստեղ ազգային ավանդույթի խնդիրներ կա, իհարկե մեր
օրինակ չինական կամ ճապոնական մշակույթում դա ընդհանրապես ընդունված չի, ընդհանրապես հորը, հարազատին, եղբորը, դրանք առաջին բարձրության արժեքներ են։ Ես կարծում եմ հայկականում նույնպես, հայկական մշակույթում նույնպես, թեև մենք ունենք Սամվել վեպը, բայց դա ծայրահեղություն է, այդ մեկ վեպն է, ես ուրիշ օրինակ չգիտեմ, մեր մշակույթում դա չկա և ճիշտ է, որ չկա։ Իսկ ընդհանրապես մենք հիմա ժամանակակից Հայաստանում ունենք թշնամիներ, ներքին թշնամիներ ունենք, թե չունենք։ Ցավոք սրտի ունենք, քանի կա սոցիալական բևեռացում, քանի չկա սոցիալական համերաշխություն, քանի դեռ այս ծայրահեղ կապիտալիզմը, այսպես յուրաքանչյուրը դեպի իրեն է քաշում և իր, այսպես մոլերանտ հարստությունն է կուտակում, շատ փոքրամասնություն, բայց պարակտում է ազգը, այս պարակտում է արդեն թշնամանք է առաջանում։ Թշնամություն կա, երբեմն ես ինքս ինձ համարելով կներեք բարի մարդ, ես ինքս իմ մեջ երբեմն զգում եմ ատելություն, որովհետև հարուստների նկատմամբ, ոչ ընդհանուր հարուստների նկատմամբ, այլ դա որոշակի դեպք է, օրինակ երբ իմ սիրելի քաղաքը բռնության են ենթարկում, հասկանում եք, նա իմ սիրելին է, երբ քանդում են շենքեր, որոնք ինձ համար հարազատ են, երբ այգին, որը ես սիրում եմ, ապականում են և իրենց բիզնեսն են, ես ատում եմ այդ մարդուն, ով ոտ տնձուկություն է ցուցաբերում իմ սիրելիի նկատմամբ։ Եվ շատ-շատ, այո, ես ունեմ ատելության զգացում և ես ուզում եմ պաշտպանել նրան, պաշտպանել նրան, ինչ ինձ հարազատ է, ինչ ինձ սիրելի է։ Եվ դրանից է գալիս ատելությունը, նա համարձակվել է այն, ինչ ինձ համար սուրբ է, թանկ է պղծել։ Վերջերս, դառնալով երի կրթությանը, հա, վերջերս ես տեսա շարադրությունների ցուցակ, որը առաջադրում էին, ուրեմն, ցարական հիմնազիայի բարձր դաստիարանների համար հրաշալի թեմաներ են այնտեղ առաջարկում, այդ թվում թեմաներից մեկի վերնագիրն ինձ շատ դուր եկավ. «А высоком достоинстве человеческого слова и письма», այսինքն բարձր արժեքի մասին, հա, մարդկային խոսքի և գրի, մենք այդպիսի շարադրություններ կարծես թե չենք գրում, հա, չենք հանձնարարում երեխաներին։ Եթե հանձնարարենք էլ, այնքան է դպրոցի մակարդակը իջել, որ նրանք չեն կարողան այդ թեման ընկալել և գրել, կարող է հազվագյուտ երեխաներ, բայց ընդհանուր մակարդակը ես կարծում եմ ցածր է, որովհետև այդ կրթությունը, խորը կրթությունը, այնպես ինչպես հարկն է, այսօր չի դասավանդվում, չկան այդ դասագրքերը, չկան այդ ծրագրերը, չկան այդ ուսուցիչները, ուսուցիչները, չէ, առաջին հերթին, նաև դասագրք, ես, այո, եւ ուսուցիչներ եւ դասագրքեր, ես ուսուցիչների անդրադառնալ այս հիմնազիայում, հա, եւ նույնիսկ սովետական շրջանում հայրս 45 թվականին է ավարտել Թիֆլիսում դպրոցը, եւ նրա ուսուցիչները դեր այդ ռոմբի տեսքով, ուրեմն համասարանի համասարանը, իսկ Մոսկվայի, Պետերբուրգի համասարանը ավարտած մարդիկ էին, որոնք հպարտությամբ էին այդ ռոմբը գրում, այն որտեղից վերցնենք այդպիսի դասատուներին։ Դե նախ պետք է սկսել այնտեղից, որ պետք է լինի պետական մոտեցում կրթության նկատմամբ, եւ դու հասկանաս, թե ինչ է կրթությունը եւ գիտությունը երկրի զարգացման համար, եւ ոչ թե խոսքով, գիտելիքահեն, տնտեսություն եւ այլ, ոչ թե խոսքով, այլ իրականում, եւ ոչ թե ձևացնես, այլ իսկապես ցանկություն ունենաս, այդ ժամանակ կգտնես ճանապարհները, ուսուցիչների աշխատավարձը պետք է շատ բարձր լինի, շատ բարձր լինի, որպեսզի եւ արդար մրցակցություն լինի, որպեսզի լավ կադրերը այդ ասպարես գնան աշխատելու։ Աշխատավարձին ի՞նչ է հարցը։ Ոչ միայն, բնականաբար, բայց նաև, այսինքն կան քայլեր, որոնք առաջին այսպես պարզունակ քայլերն են, որ դու պետք է անես կարևորելու համար այդ ոլորտը, դրանից հետո արդեն այս 20 տարում միանուշ համակարգ է, որի մի մասն նաև աշխատավարձն է, ինչու ոչ։ Այս 20 տարում նման քայլեր դուք չեք տեսել ընդհանրապես։ Ոչ, ես ընդհանրապես վերաբերմունք և մոտեցում չեմ տեսել, որտեղ կրթության այլապես, կրթության մենք այլ նախարար կունենայինք,
որտեվ երբ դու մի երիտասարդի, որը չունի այդ հեղինակությունը հասարակության մեջ, բարձր համբավը, կյանքի փորձը, գիտելիքը, երբ դու այդ մարդուն չես նշանակում կրթության նախարար, դա արդեն վերաբերում է։ Իսկ ով ուներ նախարարներից։ Ինչ։ Ով ուներ նախարարներից այդ հեղինակությունը եւ այդ թափը, այսպես ասած։ Դե կրթության ոլորտը իհարկե ուզում եմ հիշել։ Ես այսինքն դուք կարծում եք, որ եթե նշանակվի որևէ մարդ, որը հեղինակություն է, հա, բոլորը ընդհանրապես նախարար, դե հիմա ես նորություն չեմ ասում, կադրերը որոշում են ամեն ինչ։ Եվ իհարկե, եթե մենք ունենայինք նախարարներ, որոնք ոչ թե կարճած կլինեին իրենց աթորից, այլ իրենք ունենային իրենց աշխարհայացքը, իրենց ծրագիրը եւ իրենք դա կթելադրեին եւ իրենք հակառակ դեպքում, եթե դա չի իրականանում, կթողնեին եւ կհեռանային, այսինքն եթե հասարակությունը եւ նախագահն է խնդրում նախարարին այդ հեղինակությանը, որ ինքը այդ աշխատանքը կատարի, մենք լրիվ ուրիշ պետություն կունենայինք։ Շնորհակալություն այդ օպտիմիստական նոտայի վրա, ես ցանկանայի ավարտել։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ հրապարակախոս Կարինե Հակոբյանը, մենք հանդիպենք երկու շաբթի օրը, տեսնում, շնորհակալություն։